Անին իրենից կարևոր պատմամշակութային արժեք է ներկայացնում ոչ միայն Հայաստանի, այլև ողջ աշխարհի համար։ Այս կարծիքին են Ռուսաստանից, Ֆրանսիայից, Միացյալ Նահանգներից և Ավստրիայից ժամանած առաջատար գիտնականները։ Նրանք Երևան են եկել մասնակցելու Բագրատունյաց Անի մայրաքաղաքի 1050 ամյակին նվիրված միջազգային գիտաժողովին։ Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայում անցկացվել է Անին Միջնադարյան Հայաստանի քաղաքական և քաղաքակրթական կենտրոն գիտաժողովի առաջին նիստը և շարունակվելու է մինչև նոյեմբերի 17-ը։ Միջոցառման շրջանակում հրատարակվել է նաև «Օտար աղբյուրները Անիի մասին» գիրքը։ Ես ինքս շատ եմ աշխատում, որ գիտելիքներ շատանան, որ մանավանդ Ավստրիայում, քանի որ ես ավստրիացի եմ, Սալցբուրգում եմ դասավանդում, որ իմ ուսանողները ավելի շատ իմանան Անիի մասին և նաև ընդհանրապես հետաքրքրվեն Հայաստանով։ Մենք հույս և հավատք ունենանք, որ մի օր ինքը պիտի վերադառնա Հայաստան, մինչ այդ պետք է պահպանենք այդ եկեղեցիները, սրբավայրերը, որքան որ հնարավոր է, դա միջազգային աջակցությամբ հավանաբար և գուհուսամ, որ մեր իշխանությունը UNESCO-ի միջոցով և ուրիշ կազմակերպությունների միջոցով պետք է պահպանեն ինչ որ ունենք։